Plus-ի արցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք Մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը։ Բարև ձեզ։ Մասնագիտական տարբեր հետազոտությունների տվյալներով Հայաստանում բնակչության 80%-ի համար տեղեկատվություն ստանալու հիմնական աղբյուրը հեռուստատեսությունն է։ Սակայն գալիք ամռանից սկսած Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ կարող են զրկվել հեռուստատեսային հաղորդումներ դիտելու հնարավորությունից։ 2015 թվականի հուլիսի 1-ից Հայաստանում անցում է կատարվելու անալոգային համակարգից հեռուստահաղորդումների հեռարձակման թվային համակարգի։ Տարիներ շարունակ ձգձգված այս գործընթացի վերջնական ավարտը մնացել է ընդամենը մի քանի ամիս, սակայն մինչ օրս ոլորտի մասնագետների պնդմամբ արկայն բազմաթիվ չլուծված խնդիրներ։ Որքանով ենք պատրաստ անցում կատարելու հեռարձակման թվային համակարգին, այդ համակարգի դրական և բացասական կողմերի մասին այսօր Մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճի ընթացքում զրուցելու ենք մեր հյուրերի հետ՝ Հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի անդամ Արմեն Մկրտչյանի, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավար Աշոտ Մելիքյանի, ազգային ժողովի ՕԵԿ խմբակցության պատգամավոր Հովանես Մարգարյանի և Լոռի հեռուստաընկերության տնօրեն Նարինե Ավիտեսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևում է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվում է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորին առկա ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև հարցեր ուղղել միմյանց դուք ինքներդ։ Եվ այսպես տրանսպորտի և կապի նախարարությունը հավաստիացնում է, որ թվայնացման հետ կապված տեխնիկական աշխատանքների 80%-ից ավելին արված է։ Էրիքսոն ընկերությունը, ով իրականացնում է այդ աշխատանքները, ներկրել է սարքավորումները և ներկայումս կայանների տեղադրման աշխատանքները ակտիվ թափով ընթանում են։ Միով բանի կառավարությունում վստահ են, որ աշխատանքները կհասցնեն ավարտել ճիշտ ժամկետին։ Միևնույն ժամանակ ոլորտի մասնագետները պնդում են, որ առկային բազմաթիվ խնդիրներ, անհստակություններ, սոցիալական, տեխնիկական և օրենսդրական բնույթի։ Պարոն Մկրտչյան, ձեր գնահատմամբ մենք որքանով ենք պատրաստ գնում այդ գործընթացին։ Հարցը ճիշտ կներ ուղղել տրանսպորտի և կապի նախարարության ներկայացին, որպես հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի անդամ կարող եմ ասել այն, որ հանձնաժողովը երևի ամենից շատն է հետաքրքրված, որպիսի ամեն ինչ անցնի սահուն և օրենքի սահմաններում և օրենքի ժամկետներում։ Խնդիրը նրանում է, որ այդ հարցը մենք կարևորում ենք տեղեկատվություն ստանալու ազատության հետ։ Հանձնաժողովը իր հիմնական գործառույթն է համարում և այդպես է կասահմանադրությամբ, դա խոսքի ազատությանը, բազմազանությանը օժանդակելու և այդ հարտակը պահելու համար։ Ուստի այդ գործընթացը, եթե չընթանա սահուն և ժամանակին, ապա մեր հասարակությունը կարող է ինչ-ինչ պատճառներով ունենա որոշակի դժվարություն տեղեկատվություն ստանալ հեռուստատեսությամբ։ Իսկ մենք գիտենք, որ այսօր հեռուստաընկերությունները երևի գրավում են առաջի տեղը տեղեկատվություն տարածելու Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է կոնկրետ հրայի գործառույթներին, ես պետք է ասեմ, որ դրանք բավականին սակավաթիվ են օրենքով և հրայի կողմից արվել են 100%-ով։ Այսինքն, անել ավելին մենք ուղղակի օրենքով օժտված չենք, իսկ համաձայն սահմանադրության 5-րդ հոդվածի պետական մարմինը լիազորված է գործելու միայն օրենքով վերապահված լիազորությունների շրջանակում։ Բայց եթե ձեր լիազորություններից դուրս դիտարկենք, ոչ այդ մասով, ձեր գնահատմամբ որքանով ենք պատրաստ այս պահին։ Որքանով ես տեղյակ եմ կառավարության ներկայացուցիչների հետ հանդիպումներից, իրենք հավաստիացնում են, որ ոչ մի խոչընդոտ չկա 15 թվականի հուլիսից անցնելու թվային հեռարձակմանը Հայաստանում։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Մելիքյան, օրերս դուք և ձեր գործընկեր երկու կազմակերպություններ զեկույց հրապարակեցիք, որտեղ առանձնացրել էիք խնդիրների 3 բաղադրիչներ՝ սոցիալական, օրենսդրական, տեխնիկական։ Ես կխնդրեի ներկայացնել այդ դրանցից որոնք են ամենաառաջնայինը և որոնք է հնարավոր լուծել կարճ այս ամիսների ընթացքում մինչև 2015 թվի հուլիսը։ Իրականում այդ զեկույցը խոսքի ազատության պաշտպանության էր, բայց գործընկեր կազմակերպությունների հետ մենք նաև օրինագիծ ենք պատրաստել հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու առաջարկությունների փաթեթը, դա, և դա շատ հրատապ է հենց թվային համակարգին անցնելու առումով, որովհետև գործող օրենքը բազմաթիվ բաց թողումներ և բացեր ունի,
եւ այս գործող օրենքը չի բավարարեցնում այդ ուրեմն անցումը կատարելու համար։ Տեխնիկական առումով ասեմ, որ երևի թե այս ուղղությամբ ավելի շատ աշխատանքներ են կատարվել, քան սոցիալական եւ օրենսդրական առումով, որտեղ որ գրեթե ոչինչ կատարված չէ, եւ պետք է ասել, որ նույնիսկ այս ուղղությամբ մենք խոսքազարդության պաշտպանության կոմիտեն ունեցել է հարցազրույց Հայաստանի հեռուստատեսային եւ ռադիո հաղորդիչ ցանց փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Գրիգոր Ամալյանի հետ եւ այն ժամանակ դա օգոստոսի կեսերին էր, պարոն Ամալյանը հավաստիացնում էր, որ հոկտեմբերին մենք արդեն Երևանում կունենանք թվային հերարցակում փորձնական եւ միանգամից նաեւ պետք է անցում կատարվել հիմնական հերարցակման։ Այսօր հոկտեմբերի 30-ն է, ես համենայն դեպս տեղյակ չեմ, որ այդ ուրեմն թեկուզ եւ փորձնական հերարցակումը իրականացված լինի, այսինքն այդ նախատեսված գրաֆիկից այնուամենայնիվ որոշափով նաեւ տեխնիկական հարցերը հետ են մնում։ Էլ չենք ասում, որ սոցիալական առումով առայժմ մինչև հիմա հայտնի չի, թե քանի ընտանիք է ստանալու անվճար ապակուտավորող սարքեր։ Մենք գիտենք, որ պետությունը իր վրա պարտավորություն է վերցրել անապահով խավերին ապահովել անվճար այդ դեկոդերներով ապակուտավորող սարքերով, որ կարողանան ընդունել այդ թվային սիգնալը, բայց առայժմ այս ուղղությամբ շատ քիչ, այսինքն առայժմ ոչինչ արված չէ։ Շնորհակալություն, մենք դրան իհարկե քիչ անց ավելի մանրամասն կանրադառնանք։ Ես, քանի որ այս գործընթացից հարվածի տակ են հայտնվում առաջին հերթին նաև մարզային, ուրեմն հեռուստաընկերությունները, նաև հատկապես նրանք, որոնք չունեին թվային հեռարձակման լիցենզիա, հարցը Ստիկին Ավետիսյան ձեզ, այս փոփոխությունից նաև ձեր ղեկավարած հեռուստաընկերությունն է ընկնելու հարվածի տակ, եւ ինչպես եք պատրաստվում պայքարել ձեր հետագա գործունեությունը շարունակելու համար, ինչ ճանապարհներ եք տեսնում։ Շնորհակալություն ընձեռված հնարավորության համար, ասեմ, որ մեր պայքարը սկսվել է դեռ այն ժամանակ, երբ հայտարարվում էին մրցույթներ։ Այնպես չէ, որ թվային լիցենզիա չստացած հեռուստաընկերությունները թույլ էին կամ պարտվել են։ Մենք առհասարակ կոնկրետ լորի հեռուստաընկերությունը չի մասնակցել թվային հեռարձակման մրցույթին, եթե հնարավորություն լինի ժամանակի առումով, ես այդ հարցին դարձյալ կանդրադառնամ, ինչու չենք մասնակցել, բայց այստեղ ես շատ ուրախ եմ, որ իմ գործընկերները, պարոն Մելիքյանը, որին բազմաթիվ տարիներ ճանաչում եմ, մտահոգված են եւ ազգաբնակչության խնդիրներով եւ այդ մուլտիպլեքսների եւ այլն, բայց մի տեսակ ըստ վերում եմ մնում ձեր բարձրացրած հարցը, գուցե պետք չէ այն հեռուստաընկերություններին, ովքեր չեն ստացել թվային լիցենզիա եւ նրանք չեն պայքարում, բայց մենք պիտի պայքարենք, մենք պիտի պայքարենք մինչեւ վերջ, եւ այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, որոնց մասին ես կցանկանայի բարձրաձայնել։ Ստացվում է այնպես, որ պետությունը հովանավորչություն է կատարում 10 մարզային հեռուստաընկերության նկատմամբ եւ, եթե չեմ սխալվում, 8-9 երևանյան հեռուստաընկերությունների նկատմամբ, մյուսներին ոչ միայն հնարավորություն չի ստեղծվում օրենքով սահմանված կարգով եթեր դուրս գալ կամ մասնավոր մուլտիպլեքսներ, ինձ համար շատ աղոտ է այդ ամենը, որովհետև որոշակի ոչինչ չկա։ Երբ իմ գործընկերները այլ երկրներից ինձ հարցնում են, բա ինչ պիտի անես, ես կարկամում եմ, ոչ թե նրա համար, որ գիտելիքներս չեն հերիքում, պարզապես մեր երկրում ես այդ հարցերի պատասխանները ցայսօր չեմ ստացել, եւ հենց այդ իսկ պատճառով ես այսօր այստեղ եմ ձեր տղավարում։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, փաստորեն մենք գնում ենք մի գործընթացի, որ առնչվում է Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու շահերի, որովհետև մենք բոլորս օգտվում ենք հեռուստատեսային ծրագրերից, բայց չունենք հստակություն ոչ օրենսդրական, ոչ տեխնիկական ամենատարբեր հարցերի շուրջ։ Որպես ազգային ժողովի պատգամավոր, որքանով եք հրատապ համարում այս փուլում, երբ կարճ ժամկետ է մնացել օրենսդրական փոփոխությունների անցկացումը։ Նախ ասեմ միանգամից, որ ես կիսում եմ Տիգին Ավետիսյանի այն մտահոգությունը, քիչ առաջ որ արդարացավ, եւ մի փոքր էքսկուրս կադարեմ։ Ես ինքս քաջածանոտ եմ եղել այս գործընթացին եւ առաջարկի հեղինակներից երևի մեկն էլ ես եմ եղել եւ պայքարել եմ, որպեսզի 2009 թվականից հետո առ այսօր գոնե այս գործընթացը ցկցկվի, եւ այդ մասին ինձ թվում է կանրադառնան եւ պարոն Մգրչյանը եւ
ըստ էության որոշակի առումով նաև Ուզում պայքարելիք որ թվայնացման գործընթացը Ոչ, հիմա կասեմ։ Եվ պարոն Մելիքյանը մի խոսքով, ես ընդամենը մի փոքր ուղղակի փորձեմ ժամանակի մեջ տեղավորվելով առավարնալ այդ կարևորագույն գործընթացին 2009 թվականին, այ այսօրվապես հիշում եմ, երբ ազգային ժողովի նիստերի տալիջը նույնիսկ վերանորոգման ենք, մենք կառավարության նիստերի տալիջում ենք մեր նիստերը գումարում, եւ ներկայացվեց օրենքի մի նախագիծ, որը վերաբերում էր անալոգայինից թվայնացման անցնելու Եվ նախագծում գրած էր անցումային դրույթներ, որտեղ բնական է խոսվում էր որակի մասին եւ այլն եւ այլն։ Այդ ժամանակ սլակը ուղղված էր այն հանգամանքին, որ այն հեռուստաընկերությունները, որոնց լիցենզիաների ժամկետները ավարտվում են, խոսքը վերաբերում է նաեւ մարզային հեռուստաընկերություններին, նրանք չեն կարող նոր լիցենզիա ստանալ, այլ մրցույթին կմասնակցեն միմիայն որպեսի թվայնացնեն։ Իսկ դա բավականին լուրջ ներդրում է կատարում։ Մենք պատրաստ չենք, դա ագնհայտ էր։ Չեմ ուզում մանրամասնել, ուղղակի ես մի անգամից նկատի ունենալով, որ բոլոր մարզային հեռուստաընկերությունները միասին շուրջ 2000 լրագրողի հետ գործ ունենք, թեկուզ 1 լրագրողի ճակատագիր, մենք չպետք է հարցականի տակ վերցնենք։ Եվ մեր կողմից շատ արագ ուսումնասիրվեց միջազգային դաշտը, թե ինչպիսին է, եւ ասեմ ցեզ, այն ժամանակ ես բերեցի օրինակ, որ օրինակ Իտալիայում հիմնականում 80% արդեն կաբելայինին էին անցել 2009 թվականին, այսինքն աբագան կաբելայինն է, եւ եղավ առաջար, որ հնարավորություն տան բոլոր մարզային հեռուստաընկերություններին, անկախ նրանից, նրանց լիցենզիան լրանում է թե ոչ, եթե ժամկետը սահմանվի մինչև 2014-15 թվականը, ամբողջությամբ թվայնացնելու, մինչ այդ անկախ նրանից կմասնակցեն մրցույթի, չեն մասնակցի, լիցենզիայի ժամկետը կլրանա թե ոչ, նրանք շարունակեն իրենց հեռարձակումը։ Պատկերացրեք, այդ այդքան հեշտ չէր, բայց մենք փորձեցինք եւ շնորհակալ ենք բոլոր լրագրողներին, համատեղ պայքարել եւ այդ առաջարկն ընդունվեց։ Առի ժամանակ սպառվեց էքսկուրսի վրա, քիչ անց կանդրադառնանք նաեւ թե ես առի օգտագործելով ընդամենը մի մեջբերում չեմ կարող չասել, նաեւ պարոն Ամալյանը, ով համապատասխան հանձնաժողովներ ղեկավարում, այդ ժամանակ եւ նրա կողմից նաեւ իրոք ընդառաջ քայլ կատարվեց եւ մենք կարողացանք իրոք ընտունելի դարձնել այդ առաջարկը եւ հնարավորություն ընձեռնել շուրջ ելեմ կրկնում 2000 լրագրողի մեր մարզային հեռուստաընկերությունների, որովհետեւ շարունակեն իրենց աշխատանքը։ Ավելին, մենք բոլորս գիտենք, որ ցանկացած ոլորտում, այդ թվում նաեւ լրատվության դաշտում, մարզերը համարվում են կադրային դարբնոց։ Այսինքն այնտեղ են լավ մեր կադրերը, լավ հեռուստալրագրողները, ես չգիտեմ, լավ այդ ոլորտի աշխատագիտները պատրաստվում, հա, եւ տեղափոխում։ Շնորհակալություն։ Առաջիկա փոփոխությունների հետ կապված արդեն հաջորդ փուլում ձեր խոսքը կլսենք։ Պարոն Մելիքյան, ես կխնդրեմ որպես ոլորտի այսպես փորձառու մասնագետ եւ նաեւ այդ զեկույցի հեղինակներից, որտեղ մանրամասն ներկայացված են բոլոր խնդիրները, առանձնացնել առաջնային խնդիրները, այ կոնկրետ որ խնդիրներն են, որ այսօր մեզ խանգարում են անցում կատարելու եւ որքանով կհասցնենք մենք դրանք լուծել այս կարճ ամիսների ընթացքում։ Նախ եւ առաջ պետք է ասել, որ գործող օրենքը իմ խորին համոզմամբ խոչընդոտում է ոլորտի շատ այսպես դինամիկ զարգացմանը եւ այդ լիցենզավորման կարգը ուղղակի պետք է թողել անցյալում եւ անցնել պարզ լիցենզավորման սկզբունքին եւ այս առումով ես պետք է իմ գործընկեր Նարինե Ավետիսյանի հետ համաձայնեմ, որ հարցեր կան, որ պետք է լուծել, ուղղակի մենք այս երկրի քաղաքացի ենք եւ դուք էլ պետք է պատկերացնեք, որ ինչ որ մի բան հասարակական կազմակերպության կողմից հասցնել նպատակին իշխանությունների վրա ազդելը շատ բարդ է։ Բայց մենք հիմա պատրաստել ենք այդ օրինագիծը եւ այնտեղ նախատեսվում է պարզ ընթացակարգը լիցենզավորման եւ եթե խորհրդարանը շուտ ընդունի այդ կարողանա, ասենք մինչեւ մյուս տարվա սկիզբ մցնել օրակարգ եւ այդպիսի ընթացակարգ կա, չէ՞, արագացված ընթացակարգ կա, եթե այդ հարցը լուծվի, բոլոր մարզային հեռուստաընկերությունները, որոնք որ ենթադրվում է կարող են փակվել, իսկ նրանք շատ լուրջ այդպիսի վտանգի առաջ են կանգնած, նրանք կփրկվեն ուղղակի, որովհետև որպես իրավաբանական անձ կգնան եւ պարզեցված կարգով իրենց լիցենզիան կստանան եւ արդեն կմնան որպես հեռուստաընկերություն, իսկ ինչ վերաբերում է արդեն հեռարձակման հնարավորություններից, ապա այդտեղ էլ տեխնիկական եւ այլ լուծումներ է պետք գտնել, ինչը էլի հնարավոր է գտնել։ Ես ուզում եմ առիթ օգտագործել, ասել, որ քննարկումները այս թեմայի շուրջ շատ ակտիվացել են եւ արդեն վաղը ինտերնյուսի կողմից է
այժմ դակոչվում է մեծ ձեռնախաձեռնությունների կենտրոն, իրենց կողմից է քննարկում կազմակերպում, ես այնտեղ գնալու եմ եւ առաջարկություններ ունեմ եւ առաջարկում եմ բոլոր մարզերից այդ հերոստանկերությունների տնօրենները գան, միավորվեն, մտածենք թե ինչ ենք անում, ինչ համատեղ քայլերի ենք դիմում եւ նաեւ օրենսդրական այդ առաջարկին միգուցե նաեւ այստեղ մենք խնդրենք հրահը մեր առաջարկները ուշադիր նայե եւ որոշ քննարկումներից հետո միգուցե համատեղ ջանքերով որևէ լուծում տանք այդ հարցին։ Եթե մենք խոսենք, եթե խոսենք օրենսդրական այլ առաջարկությունների մասին, մենք բազմաթիվ հետաքրքիր առաջարկություններ ունենք, բայց սա առանցքային գաղափարն է, որը որ լրիվ փոխում է հարաբերությունները, ազատականացնում է հարաբերությունները հերարցակման ոլորտում եւ թույլ է տալիս ավելի դինամիկ զարգանա այդ մրցակցությունը, բազմազարությունն ու բազմակարծությունը կխթանվի այդ նոր օրինագծի ընդունմամբ, այնպես որ ես կարծում եմ, որ ժամանակն է եկել, մենք շատ ժամանակ ենք բաց թողել, այդ թվում նաեւ մարզային հերոստանկերությունները այս խնդրով լուրջ չեն զբաղվել անցած 4 տարիների ընթացքում, նրանք էլ այ Վրաստանի փորձն ենք մենք միշտ մեջ բերում, որտեղ իրենք միավորվեցին եւ իրենց հարցերը լուծեցին։ Ես հենց դա էի ուզում նշել, որ մի տեսակ ստացվում է մեզ մոտ, երբ արդեն գործընթացը պետք է սկսի, նոր կարճ ժամանակ առաջ են սկսվում քննարկումները ակտիվանալ։ Բայց մենք դեռ 2010 թվականին նմանատիպ վերլուծություն պատրաստելուց եւ մարզեր գնալուց, հերոստահաղորդումներ պատրաստելուց ասում էինք, որ պետք չի ժամանակ բաց թողնել, 4 տարին կանցնի, հետո կասենք մեծ հնարավորությունները արդեն ձեռքներիցս բաց ենք թողել։ Իրականում այդպես էլ ստացվեց եւ հիմա կես տարվա ընթացքում մենք ուզում ենք բոլոր հարցերը լուծել։ Մի քիչ բարդ է, բայց անհրաժեշտ է։ Ես կընտրեմ պարոն Մարգարյան, այ հնարավոր է ժամկետը եւս հետաձգել, եւս ինչ որ փուլով, եթե օրենսդրորեն դա հնարավոր է։ Նախ անհնարին բան չկա եւ երկրորդ օրը։ Մենք ինչ-որ պարտավորություններ ստանձնել կարող ենք, ինչ որ պարտավորություններ գոյություն ունեն, օրենքը մենք կարող ենք վերցնել եւ մենք չէ, պատգամավորները երևի թե անհրաժեշտության դեպքում կառավարությունը եւս մեկ անգամ կարող է դիմել, բայց միջազգային պարտավորություններ գոյություն ունեն, ըստ որի 2015-ի հունիսի 1-ին մենք պետք է արդեն անցած լինենք։ Կարծեմ փոխնախարարը ասում է, եթե եւս հետաձգենք, ապա մեր հնարավորություններից արդեն կօգտվեն մեր հարևան երկրները։ Կա այդպիսի խնդիր, թե կարող ենք ցանկության դեպքում էլի հետաձգել, որպեսզի դաշտը ավելի պատրաստ լինի դրան։ Դուք իրավացի եք, ընդամենը ես կուզենայի անդրադառնալ, որ անհնարին ոչինչ չկա եւ դա չի նշանակում, որ մենք չպետք է ելքեր փնտրենք, որ արդյոք մենք բոլորս պատրաստ ենք սա մեկ, եւ երկրորդ, եթե բոլորս պատրաստ չենք, այն ըստայության հերոստա ընկերությունները, ովքեր պատրաստ չեն, ինչ են առաջարկում իրենց, այսինքն ինչ ճանապարհ, որովհետև գոյատևեն եւ աշխատեն մնալով դաշտում։ Գիտեք, այդ ժամանակ շատ կարեւոր էր, որ եղավ նաեւ լիցենզիայի պարզեսման ընդդացակարգ, խոսքը վերաբերում է կաբելայինին, ես էլի անդրադառնամ կաբելայինին, որովհետեւ ըստայության, եթե խոսում ենք որակից, որակով բնականաբար իշքան որ անալոգայինը զիջում է թվային հեռարձակմանը, այդքան էլ կարելի է ասել, որ քայլ առաջ է նաև կաբելային, ավելի լավ որակ է ստանում կաբելային հերոսը, բայց այստեղ եթե կա պարզեցված ընդդացակար, պարզ լիցենզիա է ստացում, տեսեք, եթե լինի ավելին այս դաշտում խրախուսում, սա քայլ է, երբ կարողանան այդ դաշտում գործող ընկերությունները շարունակել, հա, եթե չեն կարող թվայնացման անցնել կաբելայինին, հաջող դիմանա մրցակցությանը։ Գիտեք ինչ, ես հետեւյալն ասեմ, ոչ թե մրցակցության մասին է խոսքը, ընդանուր առմամբ էստեղ որթեգրված քաղաքականության մասին է խոսքը, տեսեք ինչ է, այսինքն առանց պայքարի ոչինչ չի տրվում, ակամայից ես հիշեցի, քանի որ լրագրողների հետ է կապված եւ պարոն Մելիքյանը ցույց չի տա, որ ես այս մասին նույնիսկ փաստերով չխոսեմ, որովհետեւ այդ գործընթացի ներկաներից մեկն է եղել, մենք երբ նախաձեռնեցինք ձեր առաջարկությամբ լրագրողների հետ կապված, այն որ հիշում եք, տարիներ առաջ, սկսած 2008-2009 քրեական օրենսգրքի համապատասխան երկու հոդվածներում փոփոխություն, որտեղ օրը մեջ մենք տեսնում ենք հերոստանգերություններով, որ լրագրողներին են մարմնական վնասված հասկանում, ծեծում են, բռնանում են, սպառնում են եւ այլն եւ այլն, ինչ արեցինք, շատ պարզ բան։ Առաջարկվա, որ նախ որպես տուգան քանել այդ մոդեցումը, երկրորդ, հավասարեցնել լրագրողներին պաշտոնատար անձանց, որ իրենց
մասնագիտական, հա, գործունեությունը ծավալելուց, եթե ոչ միայն մարմնական վնաս հասնել, այլև սպառնալ նույնիսկ նրանց մերձավոր ազգականին, միանգամից սահմանեցինք 3-ից 7 տարի ազատազրկում։ 2000, այս վերջին 5 տարիներին ստվում է Ես ասում եմ ժամանակային ռեգլամենտին հետևենք վերադառնալով մեր խնդրին։ Ես ճիշտ ասած դեռ քեսը չի օգտագործել։ Արդեն երկրորդ երկու րոպեն է ես ներողություն եմ խնդրում։ Ես ուղղակի պարոն Մելիքյանը շարունակեց եւ չօգտվեցի, բայց կարող եմ։ Շատ լավ։ Չօգտվել է։ Դեռ առիթ ունենանք, ես 50 վայր եմ լացել, թող վերջացնեմ։ Որովհետեւ ես չօգտվեցի, իմ հարցի շարունակես պատասխան երևի դու չզգացի, բայց այդպես ես զիջեմ որովհետեւ։ Հա, ինչ եմ ուզում ասել, Ընդհանուր առմամբ մենք պետք է փորձենք գտնել լավագույն լուծումները։ Էլի եմ կրկնում, խոսքը կրկնում եմ մարդկային ճակատագրերի մասին։ Պրոֆեսիոնալ մարդու մասին, որ ոչով մեղավոր չի։ Մարզերում, այդ ծանր պայմաններում դուք պատկերացնում եք, ես հիշում եմ, երկրաշարժին մեր բժիշկներին հերոսներ էին, պատիս մի մեխ էին խփում, կատիլային էին տալիս քաղաքացուն։ Գերմանացի բժիշկները տեսան զարմացան, ասում, «Էս ինչ է ծեր»։ Բայց ամբողջ ռեսուրսը կորցրել են։ Բայց էլ լրագրողներն են, ռեսուրսն ինչ են կորցնում, ցավոք սրտի, պարտությունը որպե եւ անդեր, իսկ հաղթանակը տերը շատ ունի։ Ինձ թվում է, այս պարագայում պարտություն չի լինելու, որովհետեւ ամբողջ լրատվական թաշը պետք է կանի մեկ մարդու, որպեսզի բոլորի այս կնճռոտ խնդիրները կարողանանք լուծել։ Ինչքան է օրենսդրի կորզնանենք, ինչքան է կորզադրի կոր, եւ բոլորիս կորզ։ Ես սրան եմ կողմնակից։ Շնորհակալություն, այսօր մարզային հերոստանկերությունների տնօրեններից օրինակ տեսակետ են արտահայտում, մասնավորապես Գյումրիի ցայք հերոստանկերության տնօրենը, ասել է, որ այս գործընթացը միտված է ոլորտը առաջատարներին թողնելուն եւ նաեւ նշում են որոշ մարզային հերոստանկերությունների ղեկավարներ, որ սրանից կշահեն մարզային հերոստանկերությունները։ Իհարկե դա այն հերոստանկերություններն են, որոնք իրենք ունեն թվային հեռարձակման լիցենզիա։ Ես կուզենայի այ պարոն Մարկարյանի առաջարկած տարբերակին անցումը կաբելային տարբերակին, սա ձեզ համար ճանապարհ չէ, Տիկին Ավետիսյան։ Նախ ձեր հարցին նախաբանին փոքրիկ ռեպլիկի կարգով պատասխանեմ, Տիկին Մարգարիտ Ամինասյանը իմ ընկերուհին է, իմ գործընկերուհին, բայց նա գուցե Շիրակի մարզի տարբերակով իր կարծիքը հայտնել, այնպես չէ, որ առաջատարներին է մնացել թվային լիցենզիան։ Դուք շատ լավ գիտեք, որ Լոռու մարզում գոյություն չունեցող հեռուստաընկերության է տրվել մարզային, այո, Ֆորտունա հեռուստաընկերության տնօրենը նույնիսկ աշխատել է Երևանի Շանթ հեռուստաընկերությունում եւ այդ հեռուստաընկերությունը չգործող հեռուստաընկերություններ։ Խնդրում եմ թույլ տվեք նաև մի փոքրիկ, մենք շատ լավ գիտենք պարոն Մարգարյան, պարոն Մելիքյան եւ պարոն Մկրտչյան դուք նույնպես, որ այստեղ հաղթողների եւ պարտվողների խնդիր չէ, մենք հաղթանակած ենք ի սկզբանե մեր հեռուստաընկերությունը, մենք հաղթանակած ենք մեր վարկանիշով, այն վստահությամբ, որ մեր հանդեպտացում է մեր հեռուստադիտողը։ Ինչու՞ չմասնակցեցիք այդ դեպքում։ Որովհետեւ նախապես կանխորոշված էր, որ լիցենզիան պետք է տրվի այս ընկերությանը, ի դեմ նրա սեփականատեր, հիմնադիր սեփականատեր, այսինքն ճիշտ կլիներ մասնակցել նոր ասել։ Գիտեք ինչ, հանցագործության մասին հաղորդումա երևի։ Ես պատրաստ եմ այդ, այո, այո, որպեսզի։ Այո, պատրաստ եմ եւ այս զրույցների մասին ես պատրաստ եմ, որպես եթե դուք համարում եք քրեական հանցագործության մասին հայտարարություն Մկրտչյան։ Բանավատ այն ժամանակվա 2010 թվականի մրցույթը արդար չէր, թափանցիկ չէր եւ բազմաթիվ մեր կողմից բաց թողումներ այնտեղ նկատվել եւ շատ հեռուստաընկերություններ գիտեին այդ կողմնակալ մոտեցման մասին եւ չեն դիմել։ Դա օբյեկտիվ է։ Համեցեք, իհարկե, անշուշտ համեցեք, արձագանքեք։ Շատ չարաշահեք։ Ուրեմն նախ առաջինը հովանավորչությունից խոսվեց, ես պետք է ասեմ, որ օրենքը բոլորի համար հավասար էր եւ հովանավորության խնդիր չկար, կարող էին գոնե հայտ ներկայացնել, մասնակցել։ Ինչ վերաբերում է մրցույթների վերաբերյալ, որքանով են արդար եղել կամ անարդար, կաբլիցի կա հնարավորություն եւս էլի բողոքարկելու նորի հայտ եկած հանգամանքներ եւ այլը եւ այլը, ամենայն դեպքում բոլոր դատական ատյաններով անցած ոչ բողոքարկումները թողել են օրենքի շրջանակում։ Այլ խնդիր է, որ կարելի էր վիճարկել, ասել, որ մի գուցե օրենքը մի քիչ այսպես կամ այնպես, բայց պահպանվել է օրենքի տառը մինչև վերջ։ Դա առաջինն է։ Երկրորդը, երբ որ մենք ասում ենք մարզային հեռուստաընկերությունները ինչ է լինելու իրենց ապագան, այնպես չլինի, թե ՀՌԱ-ը հետաքրքրված չի ապագայով։
Պարոն Մարգարյանի նախաձեռնած օրենսդրության փոփոխության հետ հեռուստատեսության եւ ռադիոյի օրենքում հրա տվել է դրական եզրակացությունը։ Ասեմ ավելին, մենք ինքներս ցանկացած առաջարկություն, որ հիմա լինի օրենքի հետ կապված, ասեմ, որ օրենքը շատ լուրջ օրենք է, շատ մեծ է, նույնիսկ ես որպես իրավաբան կարաչարկեմ առանձնացնել փոքր փոփոխություններ արագ անելու համար, մուլտիպլեքսների հետ կապված, մրցույթների հետ կապված, այն ամբողջ օրենսդրական փաթեթից հանել ամենաշտապ եւ կարեւոր մասերը, եւ այդ փոփոխությունների դեպքում մարզային հերոստանգերությունները միգուցե եւ կունենան այլ հնարավորություններ, թե մասնավոր մուլտիպլեքսով եւ թե եթե հնարավորություն լինի, ես նորից եմ կրկնում, ես պատասխանատու չեմ այդ տեխնիկական մասով, նույնիսկ մնան թեկուզ անալոգիկ դաշտում, նույնիսկ եթե ասենք թե մի մարզում թեկուզ հնարավորություն լինի այդ կապուղիները պահպանել, որ միջազգային խնդիրներ չի առաջացնի հարևանների հետ եւ այլն, ազատ մնան, միանշանակ հրամապնդելու է, որպիսի մարզում պահպանվի բազմազանությունը եւ բազմակարծությունը, մեկ ալիք էլ մեզ համար նշանակություն իսկապես ունի։ Շնորհակալություն, եթե պարոն Մելիքյան, ես էլ ձեզ շարունակեմ, ես այնինչ որ ասացի, երբ դուք ասացիք, որ հաղորդում է քրեական հանցագործության մասին, ես կարող եմ շարունակել այն ամենը, ինչ որ ես ասացի, դա մինչ մրցույթն է տեղի ունեցել։ Մենք բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում եւ շատ լավ գիտենք, ինչ է տեղի ունեցել։ Գուցե մրցույթի բուն հենց ընթացքը կանոնավոր է եղել թափանցիկ, բայց մինչ մրցույթ ներկայացնելը եւ եթե դուք ասում եք դատական գործեր, մենք շատ լավ գիտենք, մեզ պարզապես ասել են, որ պետք չէ մասնակցել։ Դուք խնդրում եմ մի նյարդայնացեք եւ մի մտածեք, որ ես հանիրավի մեղադրանքներ եմ, ես շատ շնորհակալ եմ հրահից, բայց ձեր մի ասացին էլ ավելադառնալով իմ հարցին, ես կարելի 3 ամիս առաջ պարոն Բունյատյանին մոտեցա ձեր բարձրացրած հարցի հետ կապված, այնպես չէ որ ասում եք չենք հետաքրքրվում եւ չենք պայքարում, պարոն Բունյատյանը ինձ ասաց, դուք օրենքը կարդացել եք, ասա յո գիտեմ, չէ, ասած բա ուր եք եկել, դե ասի եկել եմ, որ ուղիներ, ճանապարհներ, ինչ որ բան մտածել եք մեր մասին, չէ որ դուք պետությունն եք ներկայացնում, մենք էլ մասնավոր հեռուստաընկերություն ենք, որ գործում ենք 1995 թվականից, եւ պարոն Բունյատյանը պարզապես ինձ ասաց, որ հունվարի 1-ին այն ժամանակ այդ ժամկետներ պետք է փակվեք, ես ոչինչ չգիտեմ, չեմ կարողանել եւ դրան տեղը ցույց տվեցի։ Ձեր լիցենզիան, բայց 6 ամսով երկարացվել է, չէ՞, թվային լիցենզիա չունեցողների ընկերությունը։ Դա ձեզ այսինքն դա որևէ խնդիր չի լուծում, չի թեթևացնում։ Չէ, ընդհանրապես որևէ խնդիր լիցենզիայի երկարացման հետ կապված հրահը չի ստեղծել եւ ավելին ասեմ, այս տարիների ընթացքում երբևիցե հանիրավի այսպես բան, շատ լավ գիտեմ, որ լիազորություններ կան եւ մրցութային առաջարկում ներկայացրած այն պրոյեկտը, որ բոլորս ներկայացրել ենք, բնականաբար շեղումներ լինում են, ես բնավ չեմ ամեն մի մեղք բարդում հրահի վրա, ես ասում եմ, մինչեւ հրահի շեմը հասնելն է որոշ խնդիրներ կարգավորվում եւ լուծվում։ Լավ, շնորհակալություն պարոն Մարգարյան, ինչպես եք վերաբերում այ պարոն Մկրտչյանի հնչեցրած առաջարկին, ներկայացված պարոն Մելիքյանի եւ իր գործընկերների կողմից ներկայացված օրենսդրական փոփոխությունների այդ փաթեթից որոշ առավել հրատապ հարցերի վրա ուշադրությունը սևեռել եւ փորձել դրանք հրատապ ընթացակարգով ազգային ժողովում դրանք լուծումներ տալու առաջարկին։ Նախ պետք է նշեմ, որ պարոն Մկրտչյանի կողմից բավականին կառուցողական դիրք որոշում հայտնվեց, այսինքն ելեմ կրկնում, մենք այն ժամանակ, եթե ձերքերս ցալած նստենք, մենք կունենայինք 1 տարի անց, եթե չեմ հիշում, 2012 թե 13-ն էր, մինչև գալա հերոստանգերությունը, էլ բոլորը չկար, սպառվում էր 2010 թվականին գրեթե 90%-ով մարզային հերոստանգերությունների լիցենզիաները կարելի էր ասել, որ ավարտվում էր ժամկետները, եւ վերջինս 4-5 տարիների ընթացքում մենք կունենայինք, որ բոլորը պետք է փակված լինեն, բայց գտնվեց, չէ՞, լուծում։ Հիմա ինձ թվում է, որ մենք պետք է շարունակենք, որպեսզի կարողանանք լուծում գտնել, այսինքն այստեղ կարևորը, եթե մենք գործ ունենք այն իրոք սրտացավորեն product արդադրողի հետ, պետք է ամեն ինչ անենք, հնարավորություն ստեղծենք, որ այդ product-ը ինքը մատուցի կոնկրետ այս պարագայում մեր
Քաղաքացիներին, հերոստատիդողներին եւ այս առումով մենք էլ եմ կրկնում, պետք է ամեն ինչ անենք, փորձենք ելքեր փնտրենք։ Իսեր ասում, մեկը կա որ այսօր գոյատևման խնդիր ունի, եկեք կող կանենք որ գոյատևի, մեկ ուրիշը կա որ զարգացման խնդիր ունի, առաջ ընտածի կներեք, իրեն համար է առանցին պայմաններ ստեղծել։ Պարոն Մարգարյան, կոնկրետ այս խնդրի հետ կապված ինչ տարբերակներ եք պատկերացնում, ասենք օրինակ մասնա այդ մասնավոր փաթեթի, հա։ Քիչ առաջ ասեմ, միանգամից ասեմ, այո, բացառված չի որ շարունակեն անալոգայինով հերարցակել մարզային հերոս։ Բացառված չի, էլ եմ երկրորդ։ Խնդիր չի առաջանա։ Երկրորդ։ Ես ավարտեմ միտքս։ Հիմա ես խնդրում եմ ես դուք հնարավորություն կունենաք հարցը տալու, լսենք։ Ես չավարտեցի։ Համեցեք, ավարտեք, պարոն Մարգարյան։ Ինչ եմ ուզում ասել, տեսեք ինչ է ստացվում։ Միայն վերահեռարձակող չի, կարծում եմ, կաբելայինը, որ վերցրեց տվյալ պարագայում այսինչ ալիքը եւ հեռարձակում է։ Հնարավորություն ունի, օրինակ եմ ես բերում, եւ գիտեմ հիմա նման կազմակերպություն, ով անցել է դրան, հեշտացված լիցենզիա, եւ տեսեք, պրոդուկտ պատրաստել եւ մատուցել, օրինակ, կարող է լրատվական թողարկումներ անի իշ կաբելայինով, իսկ մեր քաղաքացիները վերջում բոլորն անցնելու են կաբելայինին։ Հիշեք, սա միջազգային փորձ է եւ գնալով այդ բոլոր մենք մեր վրա եկեք զգանք, աստիճանաբար արդեն խոշոր քաղաքներ Երևանից հետո մտնում է կաբելայինը։ Ես չգիտեմ, այլ ընդրանքներ թողնենք, որբիսի կարողանան մեր հարգարժան հերոստանգերությունները, որոնք ես էլ եմ կրկնում, հերոստանգերություններ, տեսեք, խոսվեց ցայք հերոստանգերությունը, դուք հիշում եք Հայաստանի անկախացումից հետո ինչ չարչարանքներով են կարողացել հերարցակել, ինչպես են տանջվել այս մարդը։ Եվ ոչ մի այդ խոսքը ժողովրդական խոսք է, ասում եք յումրեցու լեզվով ասած, ասում է եկեք այսօր տեր կանգնենք մի կարևոր հանգամանքի, որովհետև ասում է կարևորը դանակը սուր լինի, ոչին որ իզոլացիոն է փաթենք կդրի նորմալ, ուրեմն կարևորը որ այդ պրոդուկտը լինի, կող կկանգնենք որ մատուցի այդ պրոդուկտը։ Շնորհակալություն, ես պարոն Մելիքյան կխնդրեմ պարոն Մկրտչյանի առաջարկած այլ ընտրանքի, հա, հետ կապված անալոգային տարբերակի հետ կապված, եթե այդպիսի հնարավորություն ընձեռվի, արդյոք դա ռեալ հնարավորություն կլինի, թե կլինի մրցակցության խնդիր, դուք արձագանքեցիք որ անհավասարություն կստեղծվի։ Այո, որոշ անհավասարության մասին այստեղ կարող է խոսքը գնալ, որովհետև այն հերոստանգերությունները, որոնք որ սահմանամերձ չեն, չնայած Հայաստանը ամբողջությամբ սահմանամերձ ուրեմն մարզերից է բաղկացած, այսպես ասենք, ուրեմն անհավասարության խնդիր այստեղ կարող է ծագել, դրա համար կարծում եմ, որ ճիշտ կլինի, քանի որ Նայանե Ավետիսյանը օրինակ բերեց, թե ինչպես է գնացել պարոն Բունյացյանի մոտ, առանցին այս հարցը դժվար է շատ լուծել, առանցին որ դուք գնում եք նախ ավելի հեշտ են մերժում եւ լուծումներ, երբ որ դուք առաջարկում եք միայն ձեր համար, ասում եմ, դա էս մասնավոր դեպք է, բամնացածները ինչ պետք է անեն, դրա համար ես առաջարկում եմ, որպեսզի մասնավոր հերոստանգերությունները մարզային վաղը գան քննարկման եւ դրանից հետո պայմանավորվենք մյուս քննարկումը, երբ ենք անում, ես դա ուղղակի քննարկում պետք է չլինի, դա կոնկրետ քայլերի, համատեղ քայլերի ինչ որ մի քարտես, հա, որ ասում են ճանապարհային քարտեզ պետք է լինի մի քանի ամսվա, թե ինչպես կարելի է հասնել այն նպատակին, որպեսզի Հայաստանում մարզային հերոստանգերություն չփակվի, նրանք շարունակեն գործել տարբերակներ տեխնիկական, օրենսդրական եւ այլն։ Պարոն Մկրտչյանի հետ մենք բազմիցս իհարկե բանավիճել ենք եւ մեր մտածումներն ու գնահատականները տարբեր են շատ հարցերում, բայց այստեղ ես պետք է ասեմ, որ դա իսկապես կարող է ռացիոնալ մտածում լինի եւ պարզեցված լիցենզավորման համակարգը մտցնելը, մասնավոր մուլտիպլեքսների մուտք գործելը, դյուրին դարձնելը, իդեպ մենք համարում ենք, որ մասնավոր մուլտիպլեքսները նույնպես պետք է ՀՌԱՀ-ի կողմից լիցենզավորվեն, բայց ելի պարզ լիցենզավորմամբ, եւ դա մեր քննարկման ժամանակ, կլոր սեղանի ժամանակ, երբ որ քննարկում էինք մեր զեկույցը, արդեն առաջարկներ էին հնչում որոշ մարզային հերոստանգերությունների ղեկավարների կողմից եւ պատվաստակամություն միգուցե արժի ստեղծել այդ մասնավոր մուլտիպլեքս կոչեցյալը, որը որ թույլ կտա այլ ուղություններով, ուրեմն այլ կերպ հերարցակել։ Այնպես որ ուղղակի պետք է ակտիվություն, էներգիա, քայլեր եւ ռացիոնալ քայլերը պետք ձեռնարկել։ Շնորհակալություն։ Բացի համախմբումը Վրաստանի, ներողություն, այլ օրինակ, հենց Վրաստանի հետ կապված, ինչ ներկայացրին խորհրդարանին կամ համապատասխան հանձնաժողովին հեռուստատեսության եւ ռադիոյի, եւ ինչ ստացան մեր կարգավիճակում գտնվող հեռուստաընկերությունները, խնդրում եմ կարդ, եթե կարելի է։ Համեցեք, իհարկե։
Դրանք ուրեմն հենց մասնավոր մուլտիպլեքսների շատ հեշտ ներդրման հարցը լուծեցին։ Եվ իսկապես այդտեղ ներդրումներ են պետք, մեր քննարկման ժամանակ էլ խոսքը գնաց, որ այդտեղ գումարներ են պետք եւ մի հեռուստաընկերություն կամ մի անձ շատ հարուստաց պետք է լինի որ վերստի իրար այդ բանը, բայց երբ որ մի քանի հեռուստաընկերություններ նույն լորու մարզում դուք փաստորեն ֆորտունային եթե չհաշվենք իր լիցենզիայով հանդերձ, 3 հեռուստաընկերություն կարող է միանալ եւ ինչ որ մի հարց լուծել, իսկ միգուցե առհասարակ հյուսիսային մեր մարզերի հեռուստաընկերությունները կարողանան ինչ որ մի բան անել։ Իսկ միգուցե առհասարակ Հայաստանի բոլոր մարզային հեռուստաընկերությունները որոշեն ինչ որ մի կոնսորցիում ստեղծել։ Լավ, այն հեռուստաընկերությունները որոնք լիցենզիա են ստացել մարզային, մի տեսակ փոքր հանրայինի կարգավիճակում են, այսինքն նրանց անվճարությունը։ Չէ, լավ, եթե կարելի է նաև լսենք, հա պարոն Մկրտչյան, պարոն Մկրտչյան, դուք ինչ ձեր պարզաբանումը, ես մի փոքր հարց տամ, դուք նաև շատ քննարկման ընթացքում ասացիք, որ անելու է հրահա ամեն ինչ, որ մարզային հեռուստաընկերությունների շահերը չոտնահարվեն։ Քիչ առաջ նշեցիք անալոգային տարբերակը պահելու հնարավորությունը։ Քիչ ժամանակ է մնացել, նաև նշեցիք, որ հրահը ինքն է շահագրգիր, որ որևէ մեկի շահերը չոտնահարվեն։ Այ ինչու չեք նախաձեռնում նման մի քննարկում, բոլորին հրավիրեք, եթե շահագրգիր եք ոլորտի, հա, այսպես խնդիրներով շահերով, եւ տարբերակները քննարկվի եւ բոլորին լուծումներ առաջարկի, որպեսզի չլինեն այսպիսի մտահոգություններ։ Ուրեմն նախ առաջինը ասեմ, խնդրեմ, որ բոլորը չմոռանան ինչի մասին ենք խոսում, որ կա սահմանափակ ռեսուրս հասկացությունը, սա այն դաշն է, որ իսկապես ոչ թե ներպետական սահմանափակում է մտցված, այն միջազգային կառույցներով, սա ոչվում է սահմանափակ ռեսուրս։ Մեկ։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք մարզային հեռուստաընկերությունների մասին, ապա ես կուզենա հիշացնել, որ դրանցից մեծ մասը չունի ուղղակի լիցենզիա մարզի հերարձակման եւ խոսքը գնում է համայնքային լիցենզիաների մասին, կոնկրետ համայնքում, որը ըստ ինձ, նորից եմ կրկնում, ես մասնակից չեմ եւ տեխնիկական մասով կառավարության ներկայացուցիչները կպարզաբանեն, եթե դրա կարիքը լինի, միգուցե եւ նույնիսկ ձեր մտավախությունը պարոն Մելիքյան կապված սահմանների հետ, համայնքի հետ ինչ որ մի ձեւի սահուն անցնենք։ Դա երկուս։ Երրորդը, ինչ վերաբերում է մենք ինչ չենք անում կամ ինչ ենք արել։ Առաջինը արել ենք ամեն ինչ հնարավորը օրենքով վերապահված մեր լիազորություններով։ Տալ կարծիքներ օրենսդրական նախաձեռնությունների, մասնակցել բոլոր քննարկումների, չեմ կարող հիշել մի հատ, թեկուս հասարակական կազմակերպության, այլ չեմ ասում միջազգային կազմակերպության հրավեր, բանավեճի փորձել ինչ-որ լուծումների, որին հրան չի մասնակցել։ Երրորդը, գործընկերուհին նշեց, որ եկել է, ստացել է նման պատասխան, այլ պատասխան ցավոք սրտի այդ պահին չէր կարող ստանալ, որովհետև պետական պաշտոնյան պետք է ղեկավարվի գործող օրենսդրությամբ, բայց դա չի նշանակում, որ հիմնարկը պետական պաշտոնյան այդ պահին չի մասնակցում քննարկումների, ասենք թե իդեմս այսօր ես եմ այստեղ կանգնած, կարող է լինել ձեր նշված անձնավորությունը կամ այլ իրավաբանական վարչության պետ եւ այլն եւ այլն եւ այլն, դա չի նշանակում, որ ոչինչ չի արվում։ Ինչի նոր լուծումներ չկան, ասեմ բավարար, իսկ ինչու բավարար չի, որովհետև մենք համագործակցում ենք կառավարության հետ, լինելով անկախ մարմին, մենք ուղիղ հարաբերվում ենք հավասարը հավասարի հետ, եւ մենք շատ լավ գիտենք մեր ֆինանսական հնարավորությունները, մենք շատ լավ գիտենք այսօրվա դաշտի հնարավորությունները, մենք շատ լավ գիտենք ովքեր են պատրաստ ներդրումներ անել եւ ինչ չափով։ Եթե դուք այ այստեղ, եթե այդ ամեն ինչը հստակ է, ներողություն, այդ դեպքում ինչու օրենքով հստակ նշված չէ մասնավոր մուլտիֆլեքսների այդ ընթացակարգը, այսինքն ինչու է այդ հարցը բաց թողած։ Այո, ինչու է այդ հարցը, արդյոք այդտեղ ինչ որ ռիսկեր չկա, որ ինչ որ պահի կարող են ինչ որ անձինք օգտվել այդ հնարավորությունից եւ բացելով ժամանակի ընթացքում դուրս թողնեն մեդիադաշտում, հա, դեր ու նշանակություն ունեցող սուբյեկտներին։ Եթե ամեն ինչ շատ հստակ է, ինչու այդ կարևոր խնդիրը հստակեցված չէ օրենքով։ Շատ հստակեցված է, երբ պետք է սահմանվի մասնավոր մուլտիպլեքսի կարգը լիցենզավորման, չէ՞։ Այսօրվա գործող օրենքում ամենայն դեպքում կա նախագիծ, որին ես ծանոթ եմ զուտ գործընկերական միջավայրի շնորհիվ, որ մենք գաղտնիքներ իրարից չունենք, մեր կոլեգաների հետ նույնիսկ պատիվ եմ ունեցել որոշ քննարկումների հենց օրենքի նախագծի վրա մասնակցել, բայց պետական խողովակներով ես չեմ ստացել նախագիծ, որպեսզի տամ իմ եզրակացությունը։ Այսինքն, ինչ է օրենքը, կա օրենսդիր մարմին,
պետք է անցնի համապատասխան լսումներ, հանձնաժողովում մասնագիտական եւ որպես մասնագետ ի վերջո իդեպ ասեմ կարող է եւ չուղարկել օրենքում հստակ տես բան չկա, բայց փարկացում ինչեւ այսօր նոմա ուղի հենց որ ուղարկվի մեզ մոտ, մենք մեր եզրակացությունը միանշանակ կտրամադրենք, այսինքն մենք չենք կարող ձիերից առաջ ընկնել։ Այս առումով շատ կարևոր է իհարկե պրոֆիլային հանձնաժողովի անդամներից հրավիրել այս հաղորդմանը, որովհետև հիմա օրինագիծը այնտեղ է գիտության եւ կրթության եւ գիտեք երկար մենք հրավիրել ենք պարզապես ժամանակային առումով խնդիր կար գալու անձնաժողովի ներկայացուցիչներից, ես նույնպես կարծում եմ, բայց ես մեծ քիչ ժամանակ եմ մնում, ես առաջարկում եմ նաեւ անդրադառնանք թե ինչ կփոխվի բովանդակային առումով, հա, թվայնացումից հետո, որովհետեւ շատ հեռուստաընկերությունների հետ կապված նշվում է, որ կլինեն լրացուցիչ ծախսեր եւ հեռուստաընկերությունները չեն ունենա բավարար ռեսուրսներ, որ դրվեն նույն բովանդակությունը կամ ավելի լավ բովանդակություն ստանալու համար։ Համամիտ եք այդ տեսակետին եւ այս ուղղությամբ ինչ կանխատեսումներ կարող եք անել։ Պարոն Մկրտչյանը նոր խոսում էր սահմանափակ ռեսուրսի մասին, թվայնացման դարաշրջանում այդ սահմանափակ ռեսուրսը գրեթե անսահմանափակ է դառնում, ես գրեթե բառը իհարկե գծում եմ, բայց իսկապես այո եւ գրեթե անսահմանափակ է դառնում եւ հնարավորությունները շատ են մեծանում եւ հենց այդ հնարավորությունների շնորհիվ մենք պետք է եւ հրահը մասնավորապես պետք է ապահովի բազմազանությունը հեռուստահաղորդումների, այսինքն հեռուստածրագրերի բազմազանությունը, բազմակարծությունը պետք է խթանվի եւ այստեղ մեծ հնարավորություն է բացվում նաեւ հեռուստաընկերությունների միջև այդ մրցակցության զարգացման։ Եվ ես հույսով եմ, որ այդտեղ ոչ միայն ցածրաճաշակ հաղորդումների մրցակցություն կլինի, որը որ մենք հիմա տեսնում ենք Հայաստանյան եթերում, այլ նաև բարձր որակի, երևի շուկան արդեն հագենա այդ ցածրաճաշակ հաղորդումներից եւ արդեն մարդիկ մտածեն ավելի շատ բարձր ճաշակի մասին, որակյալ հաղորդումների մասին եւ դրանից արդեն հասարակությունը եւ հայաստանի քաղաքացին արդեն կշահի։ Էլ չեմ ասում, որ տեխնիկական առումով թվայնացումը շատ ավելի որակյալ պատկերը ապահովելու ընտրության, ասենք անցած հաղորդումները այնուամենայնիվ նայելու եւ այլն եւ այլն։ Այնպես որ տեխնոլոգիաները հանգամանք էլ մարզեր կամ որ այսօր ընդամենը երկու հեռուստաընկերության հաղորդումներ են դիտում Տավուշի մարզի որոշ համայնքներում, հիմա պարոն Մկրտչյան ապահովում է, որ 9 հեռուստաընկերությունների ուրեմն հաղորդումները կարող են դիտել մարզային։ Այդ հարցը եթե ինձ հետո 10 վայրկյան տակ, ես կասեմ։ Դու գիտեք, որ կան բարձր երեֆային գոտիում է գտնվում Հայաստանի Հանրապետությունը, ամեն դեպքում մենք ամեն ինչ անում ենք, որ հորդորելով ինչու ոչ օրենքի սահմանում ստիպելով հեռուստաընկերություններին, որոնք որ ունեն հանրապետական սփռում, թեկուզ արբանյակով փորձեն հասցնեն իրենց հաղորդումները մեր բնակիչներին։ Այսինքն ես գիտեմ խնդիրները մի քանի սահմանամերձ շրջանների, որը նույնպես շատ լուրջ խնդիր է առաջացնում Պարսկաստանի եւ Թուրքիայի ազդեցությունը Նախիջևանի վրա, դա առանձին խնդիր է։ Եվ նաեւ Տավուշի մարզում ադրբեջանական, այո, բայց այդտեղ շատ ավելի հզոր է իրենց հնարավորությունները տեխնիկական, հենց դրա համար օր շուտ կարևոր է թվայնացման գործընթացը հասցնել, որ այդ բոլոր ընկերությունների հեռուստահաղորդումները հասնեն տեղ։ Այսօր քանի հեռուստաընկերության արտադրանք կարող է դիտել, չգիտեմ, ԱԳԵՊԱՐՏ-ի։ Ես ասած չեմ եղել ահագին ժամանակ ԱԳԵՊԱՐՏ-ում, պատերազմ ժամանակ հաճախ եմ այդ կողմերը եղել, չգիտեմ, չէ, ամեն դեպքում այս պահի դրությամբ կարող եմ մի բան արձանագրել, որ ոչ մի բողոք մենք չենք ստացել։ Մամուլում բազմիցս եղել են հրապարակումներ, ես կարող եմ փաստել, որ այնտեղ դժգոհում են, որ մարդիկ ընդամենը երկու հեռուստաընկերության հաղորդումներ են կարողանում դիտել, միջդեռ 8-10 ադրբեջանական, ինչևէ խնդրեցիք 10 վարկյանում, եթե թույլ կտաք պարոն Մարգարյան, Տիկին Ավետիսյան, լսենք նաև պարոն Մելիքյանին, ասացիք հարցի հետ կապված 10 վարկյանում ունեք։ Մենք քննարկման ժամանակ մի խնդիր բարձրացրեցինք, որը որ միգուցե բոլոր հեռուստաընկերությունից այսպես նաև լիցենզիա ստացած մարզային հեռուստաընկերությունների կողմից այդքան լուրջ չընկալվեց, բայց ես ուզում եմ դա ընդգծել, որ այս թվայնացման պարագայում մարզերում այդ հեռու գյուղերը բարձր ռելիեֆում
գտնվող գյուղերը շարունակելու են չստանալ մարզային հեռուստաընկերության ծրագրերը։ Իսկ այդպիսի գյուղերը Հայաստանի բնակչության մոտ 5% են կազմում եւ ստացվում է, որ այն հեռուստաընկերությունները նույնիսկ, որոնք որ լիցենզիա են ստացել եւ թվային ուրեմն այս ժամանակահատվածում իրենց է հասել այդ առաքելությունը, հասանելի չեն լինելու որոշ գյուղերի, կրկնում եմ, դա բնակչության 5%-ն է, իսկ միջազգային այսպիսի մոտեցումներով, եթե նույնիսկ մի ընտանիք չի ստանում ուրեմն հեռուստասիգնալը, դա արդեն իր իրավունքի խախտում է։ Այստեղ ուղղակի մնում է ապավինել իշխանությունների որոշ ընդդումների, որ մինչև մենք համոզված չլինենք, որ բոլոր ընտանիքները ստանում են այդ ազդանշանը, մենք չենք անցնի, այսինքն անալոգայինը չենք անջատի։ Մնում է սպասել եւ տեսնել։ Կան նման ընդդումներ։ Այո, այդպիսի ընդդումներ։ Լավ, շնորհակալություն։ Այ գանք այն հարցին, որ մինչև յուրաքանչյուր ընտանիք չունենա դիտելու հնարավորություն, ես մի փոքր վերաձևակերպեմ, միգուցե ազդանշանը ստանում է, բայց իր հեռուստացույցը հայտնի այդ դեկոդերների, այդ սարքավորումը չունենա, այստեղ խնդիր է առաջանում, նշվում է, որ 100,000 սոցիալապես անապահով ընտանիքների պետությունը պատրաստվում է տրամադրել այդ սարքավորումները, բայց մենք գիտենք տարբեր թվեր կան, նաև նշվեց 150,000 Թիվեր նշվել, ձեր տված հարցազրույցում Գրիգոր Ամալյանի կողմից եւ նաեւ սոցիալնախարարությունը նշում է 130,000 անապահովների մասին։ Գրիգոր Ամալյանը ասել է 100,000-ի մասին եւ հղում է կատարել կառավարության որոշման վրա։ Մենք հարցում ենք կատարել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ Իրենք ասել են, որ ամառվա կեսերն էլ 130,000 անապահով ընտանիք կա Հայաստանում, իսկ հայեցակարգում, թվային համակարգին անցնելու հայեցակարգում, նշված է 150,000։ Հիմա պարոն Մարգարյան, ինչ է լինելու, քանի որ դուք միշտ հետամուտ եք այդ սոցիալական, հա, առավելապես լանչերտերին հուզող խնդիրներին, ինչ է լինելու այդ 20, 30, 10 կամ միգուցե 50 իրականում 1000 մարդկանց ճակատագիրը, ովքեր չունեն գումար ձեռք բերելու այդ դեկոդերները, ունեն հին հեռուստացույցներ եւ պետությունն էլ նրանց չի պատրաստվում տալ այդ ցարքավորումները։ Մենք նախ պետք է ամեն ինչ անենք, որ նրանք չզերգվեն տեղեկատվություն ստանալու իրավունքից, այսինքն մենք պետք է կարողանանք ապահովել, գիտեք, բավականին բարդ է, քիչ առաջ ինչ մեխանիզմներով։ Պետք է ավելի շատ մասնագիտական մոտեցումներ լինեն, վերլուծություններ, որպեսզի փորձենք կոնկրետ գործիքներ կիրառենք ապահովելու համար, թե հայլապես ասում եք, գիտեք, Տաուշի մարզից խոսվեց, ես ընդամենը Լոռի եւ Շիրակի մարզում կային հատվածներ, այն ժամանակ Շահալի կողմ, իշքան հիշում եմ, նույնիսկ կոմունիստների մեծ խնդրեմ էր հերարցակել է եւ նույնիսկ Վանաձորի կողքի գյուղը եւ հիշում եմ հիմա Աշոտկի Համասյայի ծորի գյուղերը, ես ուղղակի չհամադեմ մարզերը, գիտեք ինչ, չկա Հայաստանում այնպիսի մարզ, որտեղ 3 բնակիչ ունենա, հիմա ես գիտեմ ծորագյուղ Համասյայի շրջանում, որտեղ միայն գյուղապետն է մնացել իր պեչադի հետ, ասում եմ հարցել եմ կներեք էլի Ռոբինզոն Կրուզոն, չգիտեմ ուշ պատ գտնեմ թե շապատ, որ Պեչադը հանձնեմ, ես եկ գնամ, հնարավոր չի։ Հիմա սա ինչից է գալիս, լավորից չի գալիս, որովհետև նրա խնդիրը պետք է լուծենք, ապահովենք։ Հիմա վերադառնալով հարցին, ցանկացած սահմանի պաշտպանողը դա բնագիչն է, ինչքան ուզում է զորք ունենալ, այդ սահմանը կպաշտպանի տանտերը, որ իր օջախի շեմը պաշտպանի։ Հիմա մենք պետք է գտնենք լուծումներ։ Ես ավելի շատ փորձեցի եւ այս առումով նույնպես ես ցերապագ մնամ, որովհետեւ ավելի շատ լսեմ մասնագիտական կարծիքներ, կարծում եմ բոլորս այստեղ շահագրգռված ենք, չկա ավելի շատ հայրենասերու քիչ, բոլորս շահագրգռված ենք, որովհետեւ կարողանանք այս խնդիրը լուծենք եւ այնպես լուծենք, որ մի կողմից եւ այս խնդրով կարողանանք հասնել նրան, որ բոլորը կարողանան օգտվել ունենալ այդ սարքավորումները, եւ երկրորդ այնպես անել, որ չգիտեմ, թե անալոգայինով զուգահեռ եւ այլն եւ այլն, որովհետեւ ապահովենք այն խնդիրների լուծումը, որոնք նաև հեռուստաընկերություններն են ներկայացում, պետք է գտնենք լուծումներ, այս պահին պատրաստ չեմ լուծման բանալին ասել, բայց միայն մի բան կասեմ, որ հետևողական կլինեմ եւ իշքան որ կարող եմ կաջակցեմ եւ կզորակցեմ բոլոր առողջ եւ իրատեսական նախաձեռնությունները խնդրի արտարածի լուծման գործում։ Շնորհակալություն անկեղծ պատասխանի համար, պարոն Մկրչյան, թեև դարձյալ լիազորությունների շրջանակի հետ կապված խնդիր է առաջանում, այնուամենայնիվ որպես պաշտոնյա, որը
լավ տիրապետում է եւ նաեւ շահագրգիռ է, որ ամեն ինչ հարթ ընթանա։ Ինչ է լինելու այ իմ նշած հարցի պատասխանը։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը ձեզ համար։ Դուք նկատի ունեք այդ 100 000-ը։ Այո, այո։ Կապած ունախ շնորհակալություն կարծիքի համար իմ հանդեպ աշխատեմ պահել։ Ուրեմն հանձնաժողովը մոդելը առաջարկել է կառավարությանը դեռ 2009 թվականին, ինչպիսի մոդելներ են գործել արտերկրներում։ Այդ սոցիալական փաթեթ կոչեցյալը, իհարկե թվերի հետ կապված պարոն Մելիքյանը շատ ավելի լավ տեղեկացված է աշխատել անձամբ կառավարության հետ, 100, 130, 150, այստեղ մենք նույնպես առաջարկել ենք չթերագնահատել միջազգային կազմակերպությունների օգնությունը գրանտների տեսքով, քանի որ հարցը կապված է խոսքի ազատության եւ տեղեկատվության ստանալու հետ, միգուցե լինի օգնություն նաեւ արտասահմանյան երկրներից կամ միջազգային կազմակերպությունից, ասեմ ինչ ուղղությամբ, որ ոչ թե միայն դեկոդերի խնդիրը լուծվի, այլ X քանակությամբ գոնե հենց հեռուստացույցներ տրամադրվի, որովհետեւ գիտեք, երբ որ մեծ պատվեր է լինում, դրանք բավականին էժան են արտադրվում, այսօր հեռուստացույցը բավականին մաչելի գնովել է կարելի գնել, իհարկե չափսից է կապված, ինձ թվում է որոշ ընտանիքներին, եթե տան հեռուստացույց թեկուզ եւ փոքրիկ չափսերի, այ ոչ թե դեկոդեր, որը կարող է ընդունել թվային սիգնալ, նույնպես շատ լուրջ օգնություն կլինի, մենք ուղղակի առաջարկել ենք նման բան փորձել միջազգային կառույցներից գրանտների տեսքով, ոչ թե վարկերի, շեշտում եմ այն գրանտների նվիրատվությամբ, օգնությամբ, քանի որ հարցը կապված է տեղեկատվության ստանալու հետ, իրավունքի հետ։ Այստեղ մենք ենք պատրաստ ցանկացած նախաձեռնությանը մասնակցել, մեր կոլեգաների հետ միջազգային աճաններում այդ հարցը բարձրացնել, որպեսզի ինչ-որ մի կերպ օժանդակել մեր բնակչությանը եւ ինչու ոչ կառավարությանը։ Համոզված եմ, որ կառավարությունը իր վրա վերցրած պարտավորությունը կստանձնի մինչև վերջ։ Հակառակ դեպքում, այո, դա նույնպես առաջի բողոքող, եթե կարելի այդպես արտահայտվել, լինելու է հրա, որովհետև մարդիկ զրկվելու են, այսինքն 1000-ումի ներերություն ստացվում է, որ ամենակարևոր խնդիրը տեղեկատվություն ստանալը, ստանում է սոցիալական հարց, ով սոցիալական անհապողության մեջ է գտնվում, պետք է չստանա տեղեկատվություն։ Մենք անհամբեր կսպասենք, թե ինչպես է հրահը բարձրաձայնելու առաջին իր դժգոհությունը, որովհետև դատելով պրոցեսների ընթացքից կարծեք թե փոքր չէ հավանականությունը, որ հենց հուլիսի 10-ին այսպիսի իրավիճակում հուլիսի 1-ից օրենքով, ահա, հուլիսի 1-ին, բայց կարծում եմ, որ կարող է նաև այնքան է փոխվել ժամկետները, որ օրերը կարևոր չեն, նույնիսկ տարիներով։ Ես հենց հիմիկվանից եմ հրայի ձայնով ասում։ Մեր շատ լավ, շնորհակալություն, եւ նաև Տիկին Ավիտեսյանին այսպիսի մի հարց եմ ուզում ուղղել։ Տեսեք, այնուամենայնիվ, այսօրվա նաև մեր զրույցից պարզ է դառնում, որ մարզային հեռուստաընկերությունների համար մրցակցային այլընտրանքային հնարավորությունները սպառված չեն, նույնիսկ նրանց համար, ովքեր չունեն թվային հեռարձակման լիցենզիա, այսինքն այն մարդիկ, ովքեր քիչ չեն լինելու, կարելի է արդեն ենթադրել, որոնք չեն կարող որոշակի ժամանակահատված թվային ուրեմն հաղորդումներ դիտել, կաբելային հեռուստաընկերության տարբերակը, նաև դուք մարզային որպես հեռուստաընկերություն ինֆորմացիայի առումով առաջ շահեկան դիտքերում եք հանրապետական հեռուստաընկերությունների հետ կապված, կոնկրետ ձեր մարզի ինֆորմացիայի հետ կապված։ Այս հնարավորությունների տիրույթում չեք գտնում հեռանկար շարունակելու ձեր գործունեությունը։ Գիտեք, այն հնարավորությունները, որ այս տարիների ընթացքում մենք ունեինք եւ օգտագործել ենք մեր սեփական միջոցներով, մենք ձեռք ենք բերել մեր հեռուստաընկերության սեփական շենքը, մենք ունենք ավելի քան 20-22 աշխատողներ, բարձրորակ լրագրողներ, կադրային ռեսուրս, տեխնիկական արտակարգ հնարավորություններ ունենք, դրանք մեր հնարավորություններն են, բայց այն, որ արդեն բախվում ենք օրենքի հետ, այսինքն պետությունը բարեհաճ կգտնվի, արդյոք մեր նկատմամբ մենք փող չենք մուրում եւ ոչինչ չենք ուզում, հնարավորություն եթե ընձեռվի, ես ճիշտն ասած շատ լավ չեմ հիշում, գուցե պարոն Մկրտչյանը ուղի ինձ այս հարցում, եթե չեմ սխալվում, կաբելային հեռուստա, կաբելային տիրույթում հեռարձակվելն էլ որոշակի օրենսդրական
Պարզեցված, պարոն Մարկարյանը նշել է, եթե լինի, չէ։ Չէ, գործում է, գործում։ Հա, մենք հիմա կաբելային բոլոր ցանցերում կան։ Այսինքն բոլոր հորիզոնները չեն որ փակեն, կան նաև տարբերակներ ձեզ համար։ Հուսանք եւ ապավինում եմ նաեւ իմ գործընկերներին խոսքի ազատության կոմիտեին, Երևանի մամուլի ակումբին, մեդիա նախաձեռնությունների կենտրոնին, ամեկ պլյուս հեռուստաընկերությանը, սրանք այն ընկերություններն են, որ տարիներ շարունակ մենք միասին քայլել ենք, միասին ճանապարհ ենք անցել եւ վստահ եմ, որ ես իհարկե խոսեցի ոչ միայն մեր անունից, իմ գործընկերներից գոնե Լոռու մարզի 3 հեռուստաընկերության անունից իրավունք ունեմ այս պահին խոսել, ես զրուցել եմ իմ գործընկեր ների հետ, վստահ եմ, որ մենք միասին ինչ որ բանի կհասնենք եւ վստահ եմ, որ հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը չի անտեսի մեր խնդիրը եւ պարոն Մարկարյանն էլ խորհրդարանում կփորձի եւ յուրաքանչյուրս ինչ որ չափով մեր տեղում, եթե կարողանանք մեր հնարավորությունները համադրենք, մենք այս խնդիրը կլուծենք, մանավանդ որ դուք շատ լավ գիտեք, որ այսօր մարզերում տեղեկատվություն ստանում են 80-90% ավել հեռուստատեսությունից, միստեր Երևանում տեղեկատվություն ստանալու միջոցը ինտերնետն է եւ մարզերում եթե ունեն համակարգիչ կամ ինտերնետ, դա չի նշանակում, որ տեղեկատվություն են ստանում, մենք ուսումնասիրել ենք եւ նրանց մեծ մասը Skype-ի կամ սոցցանցերի օգտագործման նպատակով է ձեռք բերել համակարգիչ եւ ինտերնետ իր բնակարանում, մի խոսքով տեղական հեռուստադիտողը շարունակում է հավատարիմ մնալ տեղական հեռուստատեսությանը, մնում է, որ այդ հնարավորությունը մեզ դարձյալ ընձեռվի եւ մենք կարողանանք մեր գործը անել, ինչպես արել ենք արդեն 20 տարի։ Հուսանք, որ այդ հնարավորությունը ամեն դեպքում կընձեռվի, դեռ կա ժամանակ, քիչ է, բայց կա ժամանակ խնդիրներին որոշակի լուծումներ տալու ուղղությամբ։ Շնորհակալ եմ այսօրվա մեր բանավեճին մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր մեդիա կենտրոնը։ Ես Արևիկ Սահակյանն եմ, ցտեսություն։